Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ, այս սև օրով 2026 թվականի փետրվարի 14-ին ես ուզեցա անպայման մի քանի մեկնաբանություն թողնել ավտոլայվի ռեժիմով շարժվում եմ Նարեկին Սամսոնյան Նարեկին այցելության Իզմիրլյանում ճանապարհին ուզեցա մի քանի խոսք ասել ես հայտարարության ես ինչքան որ խորանում ես այնքան որ գլուխ բռնելու աստիճան հայտարարություն է ու ես վստահ եմ որ շատերը խորություն է այս հայտարարության չեն էլ պատկերացնում այս հայտարարության մասին մի քանի բան եմ ուզում ասել թե իրավաբանի աչքերով թե քաղաքացու աչքերով թե հայի աչքերով ինչ տեղի ունեցավ նախ այս ինչ քրեական հետապնդում էր ինչ գործով էր վեհապար հայրապետի նկատմամբ նախ որ ասում ես վեհապար հայրապետի նկատմամբ քրեական հետապնդում արդեն sense սարսուռ անցնում մարմնում որտեղ դրանք անհամատեղելի հասկացություններ են հայ մարդու համար դրանք անհամատեղելի հասկացություններ են դրանք որ մարդը պետքա ինչ ասեմ պատվազուրկ լինի որ իր մտքում նախ այդ երկու հասկացությունները իրար միավորի հետո գործողություն կատարի հրահանգ կատարի այս երկուսը ամենայն հայոց հայրապետ այդ երևույթը հայկականության առանցքը եւ հանցագործությունը եւ մեղադրանքը իրար այսպես կապելու համար ուղղակի ես չեմ պատկերացնում ինչ ասեմ պատվազուրկ պետքա լինի որևէ մեկը որ անգամ իր մտքում այս երկու հասկացությունները որ մտքով անցած լինի որ այս երկու հասկացությունները կարելի է հրահանգել որպեսզի դրանք միավորվեն ինչևէ սա այն նույն քրեական գործն էր որ հարուցվել էր դեռ հունվարի 31-ին մի քանի քայլ այս ամեն ինչը անցավ դրա համար ուզում եմ հիշենք այս քայլերը եւ տեսնենք թե ովքեր են մասնակցել այս ամեն ինչը որտեվ այս այն գործն է որին մասնակցել են բազմաթիվ անձինք եւ մի հատ ամբողջ շղթա է որ բերել հասցրել է վեհապար հայրապետի նկատմամբ այս խայտարակությանը այսօր ուրեմն ամեն ինչ սկսել է նրանից որ ինչ էր այդ դրա անունը այդ պատվալույցի անունը ինչ էր հոգևոր անունը որը նա կորցրել է քիչ եմ ուզում տալ Արման հա այդ Արմանը իրան իրավունք էր վերապահել մտքով անցել էր դիմեր դատարան որ վիճարկեր վեհապար հայրապետի տնօրինությունը իրան մասյացոտնի թեմից ազատելու մասին դա ընդամենը թեմից ազատել էր նա շարունակում էր այդ ժամանակ մնալ եպիսկոպոս նրան ուրեմն կոչել էին մայրաթոր որպեսզի այլ տնօրինություն լիներ իր հետագա ճակատագրի հետ կապված նա անհնազանդություն դրսևորելով անպատկառություն դրսևորելով չէր կատարել այդ հրահանգը եւ մի բան էլ ավել դիմել էր դատարան մի բան որը որ չի եղել պատմության մեջ այսպիսի խայտարակություն չի եղել ոչ մի կապ չունի դատարանը վեհապար հայրապետի տնօրինությունների հետ դա աշխատանքային վեճ ուղղակի համարվել չի կարող դրա մասին շատ է խոսվել հիմա չեմ ուզում կրկնել դատարանն էլ ափալ-թափալ վարույթ էր ընդունել քաղաքացիական գործով դատարանը ափալ-թափալ վարույթ էր ընդունել եւ հերիք չի վարույթ էր ընդունել որոշում էր կայացրել հայցի ապահովման միջոց կիրառելու մասին դա մի միջոց է որը ընդհանրապես ստեղծում է նախապայմաններ որ հանկարծ եթե որոշում կայացվի այդ հայցը հնարավոր լինի կատարել ասենք օրինակ եթե մարդը ինչ որ գումարի հետ կապված հայց է ներկայացնում այդ գումարի վրա արգելանք է դրվում որ հետագայում հնարավոր լինի վճիռը կատարել չգիտեմ եթե երեխայի հետ կապված վեճ է դատարանը որոշում է կայացնում ասում է ասենք օրինակ արգելել երեխային հանրապետությունից դուրս տանել եւ այլն նման բաներ բայց չի կարող վեճը լուծել չի կարող իր բովանդակությամբ նույն անալ վեճի լուծման հետ հիմա այդքանը հասկանալով դատարանը բավական էսպես ոչ մի աննշանակ ձևակերպումներ էր տվել
Բայց իր տված ձևակերպումները պրակտիկական տենց անիրագործելի էին չխոչընդոտել պաշտոնավարմանը, որովհետև այս մարդը արդեն չէր պաշտոնավարում։ Հնարավոր չի չխոչընդոտել մեկի պաշտոնավարմանը, որ արդեն չի պաշտոնավարում։ Սա առաջի քայլն էր, դատարանի վարույթ ընդունելը եւ հայցի ապահովման միջոց կիրառելը շատ արագ, դա մեղմ ասած առաջի քայլը նրա հայցն էր, երկրորդ քայլը, երբ արդեն պետությունը սրան միացավ, ասենք նաև որ սրա ֆոնը էր, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ այդ անձնավորությունը շարունակում է մնալ թեմի առաջնորդ, եւ այս ֆոնի վրա տեղի ունեցավ դատարանի նման որոշում, այսինքն դատարանը ըստ էության կատարեց ձևակերպեց, ստորագրություն դրեց, պեչատ դրեց այն որոշման վրա, որ կայացրել էր Նիկոլ Փաշինյանը։ Դատարանի որոշումը չի, բայց ամեն դեպքում ստորագրել է դատարանը եւ իհարկե դրա համար պատասխանատվություն կրում է կոնկրետ դատավորը։ Դատավորը մի կողմ։ Հաջորդ քայլը։ Վեհապար Հայրապետը Գերագույն հոգևոր խորհրդի այսպես խորհրդում հարցը քննարկելու արդյունքում Գերագույն հոգևոր խորհրդի առաջարկությամբ, ես ճիշտ չեմ ձևակերպում, դա ինչպես է ձևակերպված, մեր իրավաբանների լեզվով ասած առաջարկությամբ կատարում է նոր տնօրինություն եւ արդեն կարգալույծ է անում։ Սա արդեն բացարձակ հոգևոր հարց է։ Սա բացարձակ ոչ մի կապ չունի պետական իրավունքի հետ։ Եթե նա հələ ինչ որ մարդիկ կարող է լինեն, որ ասեն, սա նման է աշխատանքային վեճի, սա ընդհանրապես պետական իրավունքի հետ կապ ունեցող որևէ երևույթի նման չի։ Ընդհանրապես այն որ կիլոմետրերի տարբերություն։ Ինչ եղավ դրանից հետո դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, որը դրա իրավունքը չուներ պարզապես։ Դրա իրավունքը չուներ, հիմա ես չեմ ուզում մանրամասնել ինչի դրա իրավունքը չուներ, որովհետև սա քիչ ուրիշ պատմություն է։ Կարճ ասեմ 2026 թվականի հունվարի 1-ից նոր օրենսդրություն է ընդունվել, որի հիման վրա դրա իրավունքը չուներ, բայց այս պահին դրա այդտեղ չեմ ուզում խորանալ։ Այդ քիչ այսպես ասած խաղակարտեր բացելու պես մի բան է, բայց քանի որ ես չեմ այդ ինֆորմացիայի տերը, չեմ ուզում դրա մասին խոսեմ, ես չեմ մտածել դրա մասին, էլի։ Մի խոսքով միանշանակ է, որ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը նման իրավունք չուներ անգամ ֆորմալ առումով, բայց նաև չուներ բովանդակային առումով, որովհետև անիրագործելի էր այդ ակտը։ Հարյուրավոր, հազարավոր նման դեպքեր կան, եւ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը տեսնելով անիրագործելիությունը, որտեղ այս մարդը առաջնորդ չի կարելի խոչընդոտել մեկին, որ այլևս այդ պաշտոնը չի զբաղեցնում։ Դե հիմա օրինակ դատարանը որոշում է կայացնում, ասում է չխոչընդոտել Ռուբեն Մելիքյանի, ինչ որ չգիտեմ, այս ինչ պաշտոնի պաշտոնավարմանը, նախկին ինչ որ իմ պաշտոններից մեկը կարող եմ ասել։ Հետո չեմ աշխատում, ոնց կարելի է խոչընդոտել կամ չխոչընդոտել։ Ուրեմն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը վարկյանական, առանց համապատասխան նոր դեպք է, չէ՞, սա ստանդարտ դեպք չի։ Ոնց կարող է կարգալույծ անելը որևէ կերպ որևէ մեկի մտքով անցնի, որ խոչընդոտ կարող է լինի այն դատական ակտին, որը էլի խնդրահարույց է, բայց այնուհանդերձ։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը փոխանակ կատարման անհնարինություն դիտարկեր, կարճեր կատարողական վարույթ է այս մասով առնվազն, կամ դիմեր դատարանի պարզաբանում ուզեր, ինքը դիտում է, որ ստեղ կա հանցագործություն, այդ պահից արդեն Վեհապար Հայրապետի եւ Գերագույն հոգևոր խորհրդի անդամների կողմից հայտարարությունը եղել է հունվարի, եթե չեմ սխալվում, կամ 30-ին, երևի 30-ին է եղել, կամ 29-ին այդ կողմերը։ Եվ հայտարարություն, որտեղ որ քննչական կոմիտեն նշում էր, որ դիմել են մեզ, մենք էլ քրեական վարույթ ենք նախաձեռնել։ Վարկենական դիմում է ԴՀԿ-ն, վարկենական վարույթ է հարուցում ուրեմն քննչական կոմիտեն, այսինքն արդեն հունվարի 31-ին, այսօր փետրվարի 14-ն է, հունվարի 31-ին։ Մի հատ նորից գանք, ովքեր են գործող անձինք, այդ Արմանը, այդ Սրիկան, մեկ այն քաղաքացիական գործող դատարանը, որը որ այս հայտարարակ որոշումներն է կայացրել 2, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը 3, իր համապատասխան պաշտոնյաներով, 4-րդ քննչական կոմիտեն, որ հարուցել է այս քրեական վարույթը։ Ոչ թե ասել է, որ այստեղ հանցագործություն չկա, ընկերներ։ Այն օրը, երբ որ սա հարուցվեց, արդեն պարզ էր, որ սա փաստացի քրեական հետապնդում էր Վեհապար Հայրապետի
եւ բոլոր ուրեմն Գերագույն հոգևոր խորհրդի անդամների նկատմամբ։ Այսինքն իրանց ասածը դրա մասին էր։ Ուրիշ բան չունեին անելու, պիտի մեղադրանք առաջադրեն։ Իրանց դա ակնհայտ էր, որ մեղադրելու բան չկար։ Բայց քաղաքական, քանի որ այս ամեն ինչը ոտից գլուխ քաղաքական ուրեմն խնդիր էր լուծում եւ խնդիրը Ավստրիայում մոտակա օրերս հրավիրված եպիսկոպոսած ժողովը խափանելն էր, նրանք քաղաքական քայլի դիմեցին։ Նախ մեղադրանք առաջադրեցին 6 եպիսկոպոսների, Գերագույն հոգևոր խորհրդի անդամներին, Հայկազուն եպիսկոպոսին, Հովնան եպիսկոպոսին, Շխարնել տիրադավներին միացած Ամերիկայի Հովնանին։ Խոսքը վերաբերում է Հուգարաց թեմի առաջնորդ։ Հայկազուն եւ այսպես առաջինը Հայկազուն եպիսկոպոս, Հովնան եպիսկոպոս, Նաթան եպիսկոպոս, ուրեմն Վահան եպիսկոպոս, դերեղություն եպիսկոպոս եմ ասում, բայց արքեպիսկոպոսներ կա, Նաթան արքեպիսկոպոս, Հայկազունն էլ կարծեմ արի, մի խոսքով, Նաթան սրբազան, Հովնան սրբազան, Հայկազուն սրբազան, Վահան սրբազան, Մակար սրբազան, Սյունյաց թեմի առաջնորդը, 6 սրբազան, մի խոսքով, ում անունը մոռացա, մեկի անունը մոռացա, մյուսների անունը տվեցի։ Մի խոսքով 6 եպիսկոպոս։ Նրանց նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվում արդեն իսկ հունվարի 31-ին։ Տեսեք, մի հատ եկեք մոռանանք այս ամեն ինչը, այս ազգային խայտառակության գործոնը, իհարկե դժվար է մոռանալ, բայց քննչական կոմիտեն գտնում է, որ արկայա ինչ որ մի ենթադրյալ հանցավոր արարք, որը կատարել է մեկը, նրան դրդել են մյուսները։ Պարզա չէ, որ բոլորի անձերը իրենց համար պարզ է։ Ինչքանով է տրամաբանական դրդողներին սկզբից բերել մեղադրանք առաջադրել, իսկ ըստ իրենց կատարողին մեղադրանք առաջադրել, այդ պահին չառաջադրել։ Չկա չէ իրավական որևէ տրամաբանություն։ Բայց այստեղ մենք այդպիսի իրավիճակ ունեցանք։ Ինչի, որովհետև 6 սրբազանների Հայկազուն սրբազան, Վահան սրբազան, Նաթան սրբազան, Հովնան սրբազան, Մակար սրբազան եւ եւս մեկը։ Էլի ամեն անգամ մեկին մեր սիրելի սրբազաններից մոռանում եմ եւ խայտառակ եմ լինում։ Ինչևէ, այս մեր սիրելի 6 սրբազանների նկատմամբ հարուցվում է քրեական հետապնդում եւ սպասում են։ Ինչի իմ համոզմամբ, որովհետեւ Վենսի այցը կար, չէին ուզում այդտեղ այսպիսի խայտառակություն անեն դրան ընդառաջ, եւ նաեւ ենթադրում են, փորձում էին ամեն ինչ անել, որպեսզի եպիսկոպոսած ժողովը ինքը վեհապար հայրապետը չեղարկեր։ Բայց մի քանի օր առաջ վեհապար հայրապետը հստակ դիրքորոշում է հայտնում, որ չի չեղարկում եպիսկոպոսած ժողովը։ Մի քանի օր առաջ ընդամենը։ Եվ ահա ժողովից ընդամենը 2 օր առաջ, եւ չգիտեմ, տոնսը այսօր էր, վաղն էր, երբ էր, վեհապար հայրապետը պետք է մեկներ, նրան նկատմամբ քրեական հետապնդում է հարուցում։ Այստեղ միանում է այդ կառույցներին, նորից ասեմ, քաղաքացիական գործով դատարան, ուրեմն պետական մարմիններն են թվարկում։ ԴԱՀԿ, քննչական կոմիտե, միանում է դատախազությունը, որտեղ քրեական հետապնդում հարուցողը, այսինքն մեղադրանք ձևակերպողը, մեղադրյալի աթոռին նստեցնողը դատախազությունն է, քննչականը չի։ Եվ ինչ որ մի դատախազ, ես չգիտեմ ով է այդ դատախազը, ստորագրել է այդ հրեշավոր փաստաթուղթը, որով ամենայն հայոց կաթողիկոսին մեղադրանքը առաջադրվել։ Ես ուղղակի չեմ պատկերացնում այդ մարդը իր չեմ պատկերացնում։ Իդեպ նաև իսկ գնում են ասում են անունները, ասեք, ես չգիտեմ անունները։ Ես չգիտեմ, Արա Զորաբյանն է իհարկե զբաղվում, նա չհրապարակեց, բայց ես չեմ էլ զանգելու կամ չեմ էլ գրելու եւ չեմ էլ հետաքրքրվելու ովքեր են, մի պարզ պատճառով չեմ ուզում ինքս հիմա վախենում եմ, որ իմ ուսանողներից կարող է եղած լինի այդ դատախազը կամ այն քննիչը, որ եկել մեղադրանք առաջադրել է եւ կիրառել է բացակայելու արգել խափանամիջոց։ Չեմ ուզում լսեմ, թե կարող է իմ
ուսանողն է եղել։ Եթե իմ ուսանողն են եղել, հարամ լինի իրանց ստացած այն մի փոքր թեկուզ գիտելիքը, որ ինձնից է ստացել։ Հարամ լինի։ Չեմ ուզում դա իմանամ։ Հույս ունեմ, որ այն մարդիկ են, որոնց ընդհանրապես չեմ ճանաչում։ Սարսռելի բան ասա, մարդու սարսուռը ասում։ Ոնց կարելի է թույլ տալ նման բան, ինչի համար։ Ինչի համար։ Ինչից են վախենում։ Մի խոսքով, եղել է դատախազի որոշում, եղել է որից հետո քննիչի որոշում։ Քննիչը դատախազի որոշումն է հայտնում եւ խափաման միջոցի հարցը իրանն է։ Հիմա հարց. ինչի համար է կիրառվում բացակայելու արգել խափաման միջոցը։ Ինչ որ մեկի մտքով անցնում է, որ կարող է վեհապար հայրապետը փախնի, լուրջ եք ասում։ Լուրջ եք ասում։ Ձեր գերագույն դավաճանն է, որ բոլոր առիթներով փախնում էր, իր արշինով է բոլորին չափում։ Վեհապար հայրապետը փախնի, ինչից պիտի փախնի։ Ամենայն հայոց կաթողիկոսը ունի կարևորագույն գործառույթ հովվապետական այցերով մեր եկեղեցու թեմեր այցելելու։ Վերջերս էլ այցելել օրինակ Ֆրանսիա էր այցելել, անընդհատ այցելություններ են լինում։ Սա ուղղակի միջամտություն է, անկախ այս ամենի հետ մեկտեղ այդ արգելքը ուղղակի միջամտություն է։ Այս էլ Ավինյանի փոսերը, վայ Ավինյան։ Ուղղակի միջամտություն է մեր մայր եկեղեցու բնականon գործունեությանը։ Վեհապար հայրապետին զրկում են հովվապետական այցերից։ Իսկ ինչ որ մեկի մտքով դա հայկականության հետ զրո կապ ունեցող բան է։ Այս պետությունը առաջին դադարել է հայկական լինելուց։ Նու լավ, եթե չի էլ դադարել, ապա օր-օրի հեռանում է հայկականությունից եւ օր-օրի հեռանում է իրավունքից։ Օր-օրի հեռանում է իրավունքից։ Վաղը ու տեսեք ինչ հետաքրքիր խորհրդանշականություն կա։ Վաղը բուն բարեկենդանն է եւ վաղվանից արդեն մեր եկեղեցիների խորանները փակել։ Վաղվանից արդեն մեր եկեղեցիների խորանները վարակույրով փակել։ Տեսեք ինչ խորհրդանշականություն է։ Ես վաղը գնալու եմ Մայրաթոր պատարագի արդեն փակ խորանով։ Ու իրականում մենք ոնց որ զրկված լինենք այդ քրիստոնեական ես նենց զգացողություն ունեմ, որ մենք զրկված ենք ինչ որ բանից։ Որ մենք ինչ որ շնորհից ասեմ, ինչ որ բանից զրկված ենք եւ դրա խորհրդանիշն է նաեւ, որ վաղվանից արդեն խորանը փակվում է վարակույրով։ Սա ամոթի գագաթնակետն է, սա ուղղակի անպատկերացնելի ամոթ է, սա ուղղակի պատմական բնույթի խայտարակություն է։ Ամենայն հայոց կաթողիկոսին դնել մեղադրյալի աթոռին։ Դու ամոթ ձեզ։ Բերից վար։ Ոնց կարելի է այտենց բան անգամ մեկի մտքով անցնել։ Ոնց կարելի է։ Ես ճիշտն ասած մի քիչ հույս ունեի, որ մարդիկ են լինում, ասենք մարդ չեն գտնելու, որ դրա տակ ստորագրի։ Դատախազ չեն գտնելու, որ դրա տակ ստորագրի։ Այդ մարդիկ, որոնք ամենայն հավանականությամբ հայ առաքելական եկեղեցու դավանորդ պետք է լինեն, այդ մարդիկ մկրտվել են, այդ մարդիկ երեխաներ եթե ունեն, Աստված հայ իրանց երեխաներին են մկրտել։ Այն մերոնով, այն մյուրոնով, որ վեհապար հայրապետն է օրնել։ Ինքն է իր խորհրդակատարությամբ, իր ծիսակատարությամբ ուժ տվել այդ նյութին ու իրանք դրա դեմ քայլ են անում, ձեռք են բարձրացնում փաստացի վեհապար հայրապետի դեմ։ Դուք հասկանում եք սա ինչ աստիճան խայտարա։ Ես կարծում եմ, որ կդժվարանար մարդ գտնել, իհարկե, այսպես շատ օպտիմիստ էի, մտքովս դա անցնում էր, բայց փաստորեն չէ։ Հիմա արդեն պարզ է, որ հաշվարկային էր, որ Վենսը գնա գա եւ վեհապար հայրապետն էլ իրանք հույս ունեին, որ եպիսկոպոսատ ժողովը այսպես բան անելու հետաձգելու է կամ չեղարկելու է, բայց իրենք երևի իրենց արշինով են չափում։ Սա պատմական խայտարակություն է։ 2026 թվականի փետրվարի 14-ը մնալու է որպես
բիծ մեր բոլորի այսօր ապրողների եւ մեր սերունդների վրա։ Սա բիծ է, մեր բոլորի համար է բիծ։ Ոչ միայն այն մարդկանց, ովքեր որ այս մեջ շղթան, որ ես նկարագրեցի, այդտեղ դեր են ունեցել։ Սա բիծ է այն մյուս տիրադավների վրա, իրանց վախկոտությունից կամ չգիտեմ ինչից ելնելով նրանց այսպես կոչված բարենորոգումը ինչ է, այդ խայտարակությանը միացած են, որ մենք միանում ենք, այդ քահանաները, որոնք Բեհափար Հայրապետի մեծ մասը, ճնշող մեծամասնությունը, եթե ոչ բոլորը Բեհափար Հայրապետի օրոք են իրենց կարգը ստացել, այդ մարդիկ թող իրանք ամաչեն, որտեղ իրանց մատնել է խառը այս ամեն ինչ։ Իրանք էլ են այդ դուր բացողներից։ Այդ չարի արչև դարպաս բացողներից նաև իրանք են։ Շատ շատերը։ Գործողությամբ եւ անգործությամբ։ Այս մեր խոստովանության կարգը մի հետաքրքիր ձևակերպում ունի, ֆանտաստիկ իրավաբանության մոտ ասում է մեղքերի թվարկման ժամանակ ասում են, որ չկատարեցի այն ինչ որ պետքա կատարեի եւ հակառակը արեցի այն ինչ որ չպետք է անեի։ Եվ այս խայտարակությունը այդ երկու տիրույթին էլ վերաբերում է։ Լիքը մարդ որ չի արել այն ինչ որ պետք է աներ եւ արել է այն ինչ որ չպետք է աներ։ Լիքը մարդ։ Լիքը մարդ։ Սա ազգային մակարդակի խայտարակություն։ Սա ամոթի ուղակի ու ամոթի օր է։ Էս էի ուզում ասել։ Շնորհակալություն, հաջողություն։